Ինձ գալու համար ես փնտրում եի քեզ։ Ինձ տեսնելու համար նայում էի աչքերիդ։ Քո ժպիտ ակոսում էր էությունս տիեզերական հրաշքներով։ Երկնքում աղոտքներ էին ծնվում անձրևների փաղաքշանքով, որ հետո տարվա եղանակների մեջ պիտի հառնեին սիրո երանգներ քո կարոտի կտավներով, որոնք դու չէիր նկատում։ Ինձ զգալու համար ես շարունակ փնտրում էի քեզ, մինչ քո աչքերի հեքիաթները ավարտվել էին մեկ ուրիշի աչքերում, իսկ քո գոյությունը արդեն նման էր մի գեղեցիկ, բայց անավարտ նկարի, կախված ինչ-որ մեկի անշարժ սրտից։